Պատերազմը ուրան վախերն ունեն, պատերազմից հետո ուրանը։ Ալինուն Եվանը, են խենթ Եվան, որ առանց աչքը թարթելու համասարանից ուղի խայտնվեց ռազմաճակատի հիվանդանոց։ Բայց հիմա առաջ են գծում Նարենը։ Ուսուցիչ, Երևան մեկ դասավանդում։ Իսկ եթե ավելի կոնկրետ հարցնենք, ինչա փակցնում։ Քեզ են ագաղթնի կոնիս, լոխն ասում։ Ես հնարավոր ամեն ինչ արեցի։ Կասկասում չու։ Դու մեղավոր չիս։ Եվ այդ ձերպակալման հրաման եմ ստացավ։ Տիկին Աբրամյան, դուք ձեր ամուսնու սպանության գործով հետախուզման մեջ եք։ Ինչ խաղի մեջ ես մեզ ներքաշել։ Այստեղ մնալույն բոլոր հնարավորությունները սպառվել են։ Մենք ինչ շատ ավելի բարդական դու կարծում, թե դու ես բարդացնում։ Ինչի արել։ Խաղի։ Վաղուց այսպիսի անդորդ չէի զգացել։